այս բեմի վրա խոսեցին շատ կարևոր բաների մասին։ Մենք բոլորս այսօր այստեղ հավաքվել ենք մեկ հայրենի երկնքի տակ, մեկ ազգի զավակներ։ Մենք շարունակողներն ենք ոչ թե թղթի վրա, այլ մեր սրտերում գրված մեր ժառանգության։ Սրբազան Արարատի լանջերից մինչև մեր հովիտներ, դաշտեր, լեռներ, գետեր ու լճեր մենք ապրել ենք, գոյատևել ենք ոչ միայն սրով, այլ նախ և առաջ հոգու զորությամբ։ Եվ այսօր հույսի ու պահանջի այս կարևոր պահին մենք այստեղ մեզ պիտի հարցնենք, ո՞ւր է այդ ոգին, որտե՞ղ է այդ ոգին, որ առաջնորդել է մեր հայրերին, մեր նախնիներին, ցեղասպանության, սովի, ծարավի, պատերազմի տարիներին։ Ո՞ւր է այդ ոգին։ Այդ հարցի պատասխանը մենք հազարավոր մարդիկ այստեղ հավաքված ոչ թե փորձում ենք գտնել, այլ փորձում ենք վերագտնել։ Մենք, սիրելիներ, բոլորս կանգնած ենք վճռորոշ ճամփաբաժնի վրա։ Ոչ թե պարզապես մեր հայրենիքի համար հերթական բարօր շրջան ձևավորելու, այլ մեր հայրենիքի գոյության և չգոյության ճամփաբաժնի վրա ենք մենք կանգնած։ Եվ սա վճռորոշ է ոչ միայն քաղաքական, ազգային իմաստով, այլ թույլ տվեք ասել հոգևոր իմաստով։ Եվ դա պետք է գիտակցվի ոչ միայն մեր քաղաքական ուժերի, այլ մեր բոլորի կողմից, ներքին գիտակցության և ոգու արժևորումով։ Երբ հոգևոր ազգային արժեքները զոհաբերվում են ըստ պայմանների, պայմանականությունների, երբ արդարությունը խոնարհվում է վախի առաջ, երբ անտարբերությունն է դառնում մեր բարոյական կողմնացույցը, երբ թվացյալ խաղաղության և բարօրության մեջ մենք կորցնում ենք մեր ոգին, ես ասեմ ձեզ, այդ ոգին կորցնելուց հետո առանց ոգու ազգը դառնում է գերի ազգ, դառնում է առանց ապագայի ազգ։ Մեր հազարամյա պատմության մեջ մեր աչքի առաջ պետություններ և կայսրություններ են փլվել։ Մեզ բազմաթիվ խոստումներ են տվել ու չեն արել։ Բայց հոգևոր բարոյական մեր հետընթացի պատճառը ոչ թե այդ ամենն է, մեր հոգու և գիտակցության մեջ սկսված ճգնաժամն է։ Դուք բոլորդ էլ կամա թե ակամա հարցեր ունեք։ Հոգևորականներն այստեղ են։ Միթե հոգևորականները զբաղվում են քաղաքականությամբ։ Այո, զբաղվում են։ Զբաղվում են ոգու քաղաքականությամբ։ Զբաղվում են այն քաղաքականությամբ, որը միտված է մեր ոգու, ազգային հոգու արժեքները պահելու, դրանք վերարծարծելու համար։ Այո, հոգևորականները զբաղվում են քաղաքականությամբ, հոգևորականները զբաղվում են քաղաքականությամբ, որովհետև Աստծո արքայությունը այս օրհնյալ երկրի վրա հաստատվում է միայն մեր ազգային ոգու վերարծարծումից և հաստատումից հետո։ Ես ձեզ չեմ եկել համոզելու։ Սովորաբար իմ և մնացած բոլոր իմ հոգևոր հայրերի ու եղբայրների տեղը սուրբ խորաններն են, եկեղեցու սրբազան խորանն է, բայց ես ձեր նման մեղավոր պարզ մի մարդ եմ։ Ես էլ ձեր նման ամեն անգամ անում եմ քայլեր, որոնք այդքան էլ արդար և սուրբ չեն։ Բայց ես եկել եմ ձեզ հետ կիսվելու։ Ես եկել եմ իմ խղճին ու սրտին խոսող արժեքներով ձեզ հետ կիսվելու։ Որովհետև այդ արժեքները, այդ սկզբունքները իբրև հայ տղամարդ ինձ ստիպում են, որ ես չլռեմ։ Ինձ ստիպում են, որ ես խոսեմ մեր բանտարկված երեք սրբազանների՝ Բագրատ, Միքայել և Մկրտիչ սրբազանների, Տեր Գարեգին քահանայի, նրանց հետ բանտարկված բոլոր մեր քույրերի և եղբայրների, մեր ազգի և եկեղեցու նվիրյալ զավակի Սամվել Կարապետյանի և բոլոր, բոլոր քաղբանտարկյալների մասին։ Երբ սովորաբար արդարությունը շղթայված է, ազգի ոգին է դառնում այդ շղթաների բանտարկյալը։ Արդարության ճգնաժամը, որ այսօր մեր երկրում տարիներ շարունակ առկա է, ծնվում է ավետարանական պատգամն անտեսելու պատճառով։ Ավետարանում Տերն ասում է. «Ով ձեզանից ուզում է մեծ լինել, թող ծառայի ձեզ»։ Եվ եկեղեցու քրիստոնեության ընկալմամբ ճշմարիտ իշխանությունը ոչ թե տիրելու, այլ ծառայելու մեջ է։ Ծառայելու պատրաստակամությունն է։ Ոչ թե հպարտությունն է, այլ խոնարհությունը, ոչ թե ինքնասիրահարվածությունը, այլ անանձնական սիրո մեջ է դա արտահայտվում։ Իշխանություններ և կառավարություններ շատ հաճախ մոռանում են Հիսուս Քրիստոսի այս պատգամը։ Եվ այդ ժամանակ, ցավոք, առանց բարոյական չափանիշների իշխանությունը վերաճում է ինչի՞, բռնատիրության, վերաճում է տոտալիտար համակարգի։ Առանց առաքինությունների առաջնորդվող ազատությունն էլ, որով այդքան մեզ կերակրում են, վերածվում է քաոսի, որի ականատեսն ենք ամեն րոպե և ամեն ժամ բոլորս։ Ավելորդ եմ համարում նշել, որ վերջին տարիներին մեզ պատուհասած արհավիրքների ընթացքում ականատես դարձանք արդարության ձայնը խլացնող բազմաթիվ, եթե չասեմ հարյուրավոր, հազարավոր դեպքերի և մանիպուլյատիվ հնարքների։ Միգուցե գիտակցում ենք, թե դեռ անգիտակից ենք։ Գիտակցում ենք, թե ոչ, ես դիմում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ։ Մենք պարտավոր ենք գիտակցել, որովհետև այդ բոլորը եսի և եսասիրության, փրկչական կեղծ առաքելության կարգախոսների, արդարության և ճշմարտության միակողմանի մեկնությունների կիրառման դեպքերը սպառնում են ամենատարբեր անընդունելի գաղափարախոսությունների հողի տակ թաղել մեր ազգային ոգին։ Մի օր, եթե չխոսենք, եթե արդարությամբ չպայքարենք, եթե անընդհատ չհիշեցնենք իշխանություններին և մնացած բոլորին, որոնք հասարակական կյանքում դեր ունեն, մենք դառնալու ենք մեր ազգային ոգու և արժեքների հուղարկավորության մասնակիցները։ Սիրելիներ, լավ հիշեք, շատ լավ հիշեք, ոչ մի կառավարություն, ոչ մի բարեփոխում, ոչ մի ստորագրված թուղթ, ռազմաքաղաքական դաշինք, ոչինչ չի փրկելու մի ազգի, որի ոգին քնած է։